Հենց այդ Ավետիսյանների ընտանիքը, հենց մեր ընտանիքը ընդրեցին։ Էլ չկան ուրիշ ընտանիքներ, Գյումրիում մենակ իրանք էին բնակվում։ Արդարադրությանը հավատում եք։ Չէ, ոչ մի արդարադրություն չկա, ես չեմ հավատում։ Լավ, ես ձեզ ինչպես կավարտեմ այս գործը։ Հրավարդին շուտ է այդ մասին խոսելը, այսօր պարզ կլինի ամեն ինչ։ Ես դե երևի այդ նման բան միջը ունի այդ մարդը սադանիստի այդ ամեն ինչի, եթե մարդը կարողացել է հենց մեր փաստաբանները ճիշտ հարց հղեցին, որ զենքի մեջ իրոք կար այդ կրագելու հնարավորությունը ու չի կրագի, ինքը սվին տանագով այրուն է ուզեց է հանել, մի գուցե ես թե չիդեմ, մեր փաստաբանները երևի հետը շփվել են, խոսել են, գիտեն, տեսել են մարդու, բայց այդ ամենը, որ մտածում ես, իրոք մարդ նորմալ մարդը դա չէր կարող անել։ Իս բազայում բոլոր ծառայող զինվորները, բոլորն էլ հարբեցողին ժամը 2-ին գնաց է հրապարակել, ինչ ռեստորան կա, կտեսնի 27 սալդատները տեղ լցվում են, խմում են, ամսա խխմած են, կուզեք գնացեք, թող փորձեն նայեն։ Բոլորը հարբած, կագնաց տեղը, քնած է, զինվորին կագնացրել է Պերմյակովին պաշտպանելու համար, ինչի համար, ինչի համար գվախենա, թե տականքի կյանքի համար ինչի կան գտողան։ Դե պատիժը ծմա պանդարգությունը լորշտան էլի մեզի համար դա քիչ կլինի, մենք կուզեինք, որ ավելի ճիշտ մեր ձեռքով իրա պատիժը տայինք, քան իրանք անեին էս, մեզ ծմա պանդարգությունը չգիտեմ ինչ կդա չի դա, բայց ավել լավ էր մեզի տայինք, մենք հարազատները ստնեինք միանշանակ, բոլորով վարեին, մեր ցավը կոնե կհետևանար։